միջնորդությունները, որոնք ակնհայտ է, որ պիտի բավարարվեն Սահմանադրական դատարանում, օրինակ Սեդա Սաֆարյանի, Դավիթ Խաչատուրյանի մասնակցության մասով, հաշվի առնելով շատ բացահայտ հանգամանքներ, հաշվի չառնվեցին։ Ի վերջո ինչ սպասել։ Գիտեք, սա հնարավորություն է Սահմանադրական դատարանին ապացուցելու, որ ինքը այս հանցավոր ռեժիմի կցորդը չէ եւ ի վիճակի է պահպանելու երկրի սահմանադրությունը։ Առնվազն այդ հնարավորությունը տրված է Սահմանադրական դատարանին եւ 7 ընդդիմադիր քաղաքական ուժ բողոքարկել են։ Հիմա Սահմանադրական բարձր դատարանը կմնա իր օրենքի շրջանակում իր դերում, թե չէ, առաջիկա օրերին կպարզվի, որ ասենք այս դատարանը արդեն ունի հեղինակություն, շարժվել է մինչև հիմա օրենքի շրջանակներում, չէ, բայց ամեն դեպքում դիմում կա, հնարավորություն տրված է, տեսնենք ինչ արդյունք կլինի։ Պարոն Սաղաթելյան, բայց 5 տարի անպետ նկատում ենք, որ ընդդիմադիր պատգամավորները անընդհատ իրաց օրակարգով գնում են ազգային ժողով, բայց այնուամենայնիվ կարծես թե չի անցնում իրենց օրակարգը։ Այս անգամ ունեք դուք օրակարգ եւ պատրաստվում եք օրակարգը առաջ տալ։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո մենք կներկայացնենք մեր դիրքորոշումը, վերցնում ենք մանդատները, չենք վերցնում, եթե վերցնում ենք ինչ օրակարգով, եթե գնում ենք խորհրդարան, առնվազն ինչ ճանապարհային քարտեզ ենք պատկերացնում եւ գնալու դեպքում ինչ օրակարգով, ինչ քայլերով, ինչ ռեժիմով, ինչ ենք անելու, չգնալու դեպքում ինչ ենք անելու։ Ամեն դեպքում մենք պարզ ասել ենք, մինչև հիմա ունեցել ենք տարբեր քննարկումներ եւ մեր դաշինքի կուսակցության ներսում եւ գործընկերների հետ այդ քննարկումները շարունակվում են, վերջնական եզրակացության կգանք Սահմանադրական դատարանի սեփական օրակարգով եք խորհրդարան։ Փողոցային պայքար հնարավոր է։ Մենք ուրիշի օրակարգով չենք առաջնորդվել, այդ հարցը ուրիշի տվեք։ Չէ, նկատի ունեմ այդ ձեր սեփական օրակարգը, ինչպես եք այս անգամ արտահայտելու։ Կասենք, կիմանաք։ Դե հիմա ասեք, ժամանակ է։ Մինչև այդ պատասխանում էի, որ լսեիք, պարոն Փայլակ։ Շատ կամաց եք խոսում, ներողություն եմ խնդրում, չի լսվում։ Ընտրությունները այնուամենայնիվ ոչ մեկի կճանաչվեն, ինչ որոշում կկայացնի։ Ակնհայտ է, որ ընտրությունների արդյունքները խեղաթյուրված են եւ մեր ժողովրդի իրական կամարտահայտությունը չի արտահայտվում։ Ընտրությունները ամբողջությամբ անցել են կեղծիքի մթնոլորտում, նախընտրական շրջանում, բուն ընտրությունների օրը այդ կեղծիքները շարունակվել են նաև հետընտրական շրջանում, այդ թվում նաև Կենտրոնական ընտրական հանձնաժողովի խայտառակ որոշումը, որը օրը ցերեկով, չէ, երեկոյան գողացավ Բարգավաճ Հայաստանի 60 000 քվեն մեկ ստորագրությամբ։ Այդ կեղծիքները շարժվում են։ Երբ որ ընդդիմությունը որոշի, կազմակերպի Հիմա քննարկումները այդ առումով գնում են, որտեղ Սամվել Կարապետյանն էր խոսել ընդդիմությանը միասնական հանդես գալ, այդ քննարկումներ տեղի ունենում են։ Այո, ես այսպես ասեմ, Փայլակ, միայն խորհրդարանական գործիքով հաջողության հասնել հնարավոր չէ։ Եթե մենք գնանք խորհրդարան, այդ 5 տարվա մեջ պետք է նկատած լինեիք, որ մենք չենք գնացել, նստել մնացել խորհրդարանում, առնվազն 5 տարվա մեջ երեք հատ խոշոր շարժում է գեներացվել եւ փորձ արվել այս իշխանությանը հեռացնել։ Այդ հարցը տվեք նրանց, ովքեր այս 5 տարվա մեջ ոչինչ չեն արել, այդ հարցը ինձ մի տվեք։ Լիքը մարդիկ որոշ ճանաչում են։ Փողոցային պայքար նախատեսում եք։ Ես 3 անգամ փորձել եմ։ Ինչ 3 անգամ։ Առնվազն փողոցով Նիկոլին հեռացել։ Հիմա Հետևաբար, ահա, դե ով չի արել, լավ են արել ու շնորհակալ եմ ու ճիշտ են արել ու հալալա որ եկել են ու ես ի տարբերություն շատերի գնահատում եմ ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու, այդ թվում առավել ևս քաղաքական ուժերի մասնակցությունը։ Ում եք ակնարկում։ Լավ գիտեք անունը։ Հիմա նախատեսվում է, պարոն Սաղաթելյան, փողոցային պայքար։ Լավ գիտես, ցավը տանում եմ։ Հիմա փողոցային պայքար նախատեսվում է, եթե այնուամենայնիվ արդյունքները ՍԴ-ին չբավարարեն, չգոհացնեն ձեզ։ Ամեն դեպքում տարբեր սցենարներ քննարկվում են ու նաև կա խորեն հասկացությունը եւ գիտակցությունը, որ պետք է փողոց դուրս գալ առավելագույնը կազմակերպված, որպեսզի հաջողությունը լինի անխուսափելի։ Այսինքն փողոց դուրս գալ, փողոց դուրս գալու համար դա ճիշտ չենք համարում։ Պարոն Սաղաթելյան, հավատում եք, որ կարող է իշխանությունը փոփոխվել ընտրությունների միջոցով, հաշվի առնելով նաև վերջին ընտրությունները։ Առնվազն այս պարագայում իշխանությունը ամեն ինչ արեց վերարտադրվելու համար։ Հաջորդ ընտրությունը, եթե սրանք մնան 5 տարի հետո, մենք չենք պատրաստվում ձեռքներս ծալած նստել եւ 5 տարի սպասել, այսպես ասեմ։ Պարոն Սաղաթելյան, հեղափոխության տրամադրություն այս պահին տեսնում եք, թե քաղաքական Գիտեք, մինչև ժողովրդին հասնելը այդ տրամադրությունը պետք է ստեղծեն ընդդիմադիր քաղաքական ուժերը։ տեսնում ժողովրդի կողմից արձագանքը կա, թե չէ։ Դա փոխադարձ է, ընդդիմադիր ուժեր, ժողովուրդ պետք է աշխատեն, կազմակերպել, այդ մթնոլորտը ձևավորել։ Մի բան ակնհայտ է, որ իշխան ուզում է այսքան արտաքին խայտառակ միջամտություն, հսկայական ընտրակեղծումների, պետական կաշառքի, ասենց լայնածավալ խախտումների պայմաններում գործող ուժը չկարողացավ ապահովել 50% թվը։ Հետևաբար ակնհայտ է, որ կա դժգոհություն։ Հիմա մեր քաղաքական ընդդիմադիր ուժերի խնդիրն է ճիշտ կազմակերպել այդ դժգոհությունը, ճիշտ պահի դուրս գալ եւ փորձել համաժողովրդական ընդգրկուն շարժման միջոցով ժողովրդի կամքը թելադրել եւ հեռացնել այս իշխանությանը։ Հիմա եթե ինձանից ժամկետ հարցնեք, ասել չեմ կարող, որովհետեւ դա միայնակ կամ մեկ ուժի որոշելիք չի, պետք է դնենք, քննարկենք, կազմակերպենք ու այս իշխանության այս խայտառակ ռեպրեսիաները ընդդիմության նկատմամբ պայմանավորված են դրանով, որպեսզի մաքսիմում ընդդիմադիր ուժերին մեկուսացնեն, սահմանափակեն, որ հնարավոր փողոցային պայքարը կարողանան խոչընդոտել կամ թույլ չտալ։